մարդաբաշխական փորձաքննություն նշանակելու վերաբերյալ Երևան քաղաքենտրոնի իրավասան առաջին ազգանի դատան նախագահական դատավոր Վարդանյանի, քարտուղարության Ոսկանյանի գործակցական սենյակում քննության առնելով Ամբաստանյան Արամ Հակոբյանի պաշտպան Դավիթ Յուրջյանի միջնորդությունը հանձնաժողովային դատաբաշխական փորձաքննություն նշանակելու վերաբերյալ նկատի ունենալով, որ բժշկական բնագավառի մասնագիտական հատուկ գիտելիքներ պահանջող հարցերի պարզաբանման համար անհրաժեշտ է փորձագիտական հետազոտություն ելնելով բարդ և մեծածավալ քրեական գործի դատական քննության հնարավոր անհարկի ձգձգումները բացառելու անհրաժեշտությունից, այդ փորձաքննությունը գործի դատական քննությանը զուգահեռ իրականացնելու հնարավորությունից ղեկավարվելով քրեական դատարանության օրենսգրքի համապատասխան հոդվածներով դատարանը որոշեց պաշտպան Գյուրջյանի միջնորդությունը բավարարել նշանակել դատաբժշկական հանձնաժողովային փորձաքննություն, որի կատարումը հանձնարարել Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Փորձաքննությունների Ազգային Բյուրո ՊՕԱԿ փորձագետներին, պարզաբանման համար փորձագետին առաջադրել պաշտպանի ներկայացրած բոլոր հարցերը առանձին հրապարակել։ Նաև դատանի հետևյալ հարցեր. Արամ Հակոբյանը ներկապային ինչ հիվանդություններով է տառապում, Հակոբյանն արդյոք տառապում է այնպիսի ծանր հիվանդությամբ, որը բացառում է դատական իստերի նրա մասնակցության հնարավորությունը կամ խոչընդոտում է կալանքի տակ գտնվելուն կամ պատիժը կրելուն, եթե այո, որոնք են դրանք. Փորձագիտական հանձնաժողովին ներկայացնել պաշտպանի ներկայացրած միջնորդությունը և գիսնյութերը, ինչպես նաև Արամ Հակոբյանի առողջական վիճակի վերաբերյալ դատարանի 2018 թվականի ապրիլի 7-ի հարցմանն ի պատասխան դատապարտյալների հիվանդանոց գրեակատարական հիմնարկից տրամադրված տեղեկանքը, որոնք գտնվում են դատարանում և հանձնաժողովին կներկայացնեն առաջին իսկ պահանջով ամբաստանյալ Արամ Հակոբյանին ներկայացնել, ով պահվում է Հայաստանի Հանրապետության արտահայտչության նախարարության դատապարտյալների հիվանդանոց գրեակատարական հիմնարկությունում փորձագետների նախազգուշացնել կեղծ եզրակացություն տալու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 338-րդ հոդվածով նախատեսված քրեական պատասխանատվության մասին որոշման օրինակը տրամադրել միջնորդություն հարուցած անձին և մեղադրողներին։ Մեկ օրինակը դատական իստերի դահլիճում տրամադրվում է պաշտպան Գյուրջյանին, մահկապամիջոցների վերաբերյալ որոշումները Երևանի Երևան քաղաքի ընդհանուր իրավասիան դատարանը նախագահության դատավոր Վարդանյանի, քարտուղարության Ոսկանյանի մասնակցությամբ դատական նիստին մասնակցող կողմերի խորհրդակցական սենյակում քննարկելով պաշտպան Դավիթ Գյուրջյանի միջնորդությունը իր պաշտպանյալ Արամ Հակոբյանի նկատմամբ որպես խափանմիջոց ընտրված կալանքը վերացնելու այն գրավով փոխարինելու վերաբերյալ ղեկավարվելով քրեական դատավորության օրենսգրքի 135 և 313-րդ հոդվածներով որոշեց պաշտպան Դավիթ Գյուրջյանի միջնորդությունը պաշտպանյալ Արամ Հակոբյանի նկատմամբ որպես խափանմիջոց ընտրված կալանքը վերացնելու կամ այն գրավով փոխարինելու վերաբերյալ մերժել որոշման օրինակը տրամադրել միջնորդություն հարուցած անձի նրա վստահորդին պարզաբանելով որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-օրյա ժամկետում։ Քննարկելով պաշտպանների Արայիկ Պապիկյանի, Մուշեղ Շուշանյանի, Հանրային պաշտպան Արմին Նեֆանյանի ներկայացրած միջնորդությունը իրենց պաշտպանյալ Թաթուլ Դամբրազյանի նկատմամբ որպես խափանմիջոց ընտրված կալանքը վերացնելու այն գրավով կամ ավելի մեմ խափանմիջոցով փոխարինելու վերաբերյալ ղեկավարվելով վերահիշատակված հոդվածներով դատանը որոշեց Պապիկյանի, Շուշանյանի և Հանրային պաշտպան Արմին Նեֆանյանի միջնորդությունը մերժել որոշման օրինակը տրամադրել միջնորդություն հարուցած անձանց նրանց վստահորդին թարգմանության ուղարկվող օրինակը ստանալուն պես պարզաբանելով որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-օրյա ժամկետում քննարկելով պաշտպաններ Հայարպի Սարգսյանի և Արմին Նեֆանյանի միջնորդությունը իրենց պաշտպանյալ Հովհաննես Հարությունյանի նկատմամբ որպես խափանմիջոց ընտրված կալանքը վերացնելու այն գրավով կամ ավելի մեմ խափանմիջոցով փոխարինելու վերաբերյալ ղեկավարվելով քրեական դատավորության օրենսգրքի համապատասխան հոդվածներով որոշեց պաշտպաններ Հայարպի Սարգսյանի և Արմին
Պանյանի միջնորդությունը մերժել, որոշման օրինակը տրամադրել միջնորդությունը հարուցած անձանց և նրանց վստահորդին, պարզաբանելով, որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-րդ ժամկետ։ Քննարկելով Ու Բարաշենի տեղը գիտի։ Շանյանի պաշտպաններ Արայիկ Պապիկյանի, Ուշեղ Շուշանյանի, Արայիկ պաշտպան Արմինե Փանյանի միջնորդությունը, իրենց պաշտպանյալ Գևորգ Գիրիցյանի նկատմամբ, որպես պապամիջոց ընտրված կալանքը վերաստելու այլ գրավող կամ ավելի դեմ պապամիջոցով փոխարինելու վերաբերյալ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատարան ուղենց գրքի 132-133-րդ հոդվածներով որոշեց պաշտպանել Պապիկյանը Շուշանյանի և Արմինե պաշտպան Արմինե Փանյանի միջնորդությունը մերժելու։ Քննարկելով պաշտպան Դավիթ Գյուրջյանի միջնորդությունը իր պաշտպանյալ Վարդան Գերավեցյանի նկատմամբ որպես պապամիջոց ընտրած կալանքը վերացնելու կամ այն գրավոր փոխարինելու վերաբերյալ, ղեկավարվելով քրեական դատավորության ուղղված գրքի 140-րդ հոդվածներով որոշեց պաշտպան Դավիթ Գյուրջյանի միջնորդությունը պաշտպանյալ Վարդան Գերավեցյանի նկատմամբ որպես պապամիջոց ընտրված կալանքը վերացնելու այն գրավոր կամ այլ պապամիջոցով փոխարինելու վերաբերյալ մերժել, որոշման օրինակները տրամադրել կողմերին, պարզաբանելով, որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան հրապարակման օրգանից 10-րդ ժամկետում։ Քննարկելով պաշտպաններ Մուշեղ Շուշանյանի և Արմինե Փանյանի միջնորդությունը, իրենց պաշտպանյալ Սերգեյ Գուրոյանի նկատմամբ որպես պապամիջոցով ընտրված կալանքը վերացնելու այն գրավոր կամ ավելի մեծ պապամիջոցով փոխարինելու վերաբերյալ, ղեկավարվելով քրեական դատավորության ուղղված գրքի 132-133-հոդվածներով որոշեց պաշտպան Մուշեղ Շուշանյանի և Արմինե Փանյանի միջնորդությունը մերժել, որոշման օրինակը տրամադրել միջնորդություն հարուցած անձանց և նրանց վստահորդներին, պարզաբանելով, որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-րդ ժամկետում։ Քննարկելով պաշտպան Լուսինե Սահակյանի և Արմինե պաշտպան Արմինե Փանյանի միջնորդությունը, իրենց պաշտպանյալ Արայիկ Հակոբյանի նկատմամբ որպես պապամիջոց ընտրված կալանքը վերացնելու այն գրավով կամ ավելի մեծ պապամիջոցով փոխարինելու վերաբերյալ, ղեկավարվելով քրեական դատարան ուղղված գրքի 132-133-հոդվածներով որոշեց պաշտպան Լուսինե Սահակյանի և Արմինե պաշտպան Արմինե Փանյանի միջնորդությունը մերժել, որոշման օրինակը տրամադրել միջնորդությունը հարուցած անձանց և նրանց վստահորդին, պարզաբանելով, որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-րդ ժամկետում։ Քննարկելով պաշտպաններ Լիպարիկ Սիմոնյանի, Մուշեղ Շուշանյանի և Արմինե Փանյանի միջնորդությունը, իրենց պաշտպանյալ Թովոս Թովոսյանի նկատմամբ որպես խափանմիջոց ընտրված կալանքը վերացնելու այն գրավով կամ ավելի մեծ խափանմիջոցով փոխարինելու վերաբերյալ, ղեկավարվելով քրեական դատավորության ուղղված գրքի 132-133-հոդվածներով որոշեց պաշտպաններ Լիպարիկ Սիմոնյանի, Մուշեղ Շուշանյանի և Արմինե Փանյանի միջնորդությունը մերժել, որոշման օրինակը տրամադրել միջնորդություն հարուցած անձանց և նրանց վստահորդին, պարզաբանելով, որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-րդ ժամկետում։ Քննարկելով պաշտպաններ Լուսինե Սահակյանի և Արմինե պաշտպան Արմինե Փանյանի միջնորդությունը, իրենց պաշտպանյալ Մարտիրոս Հակոբյանի նկատմամբ որպես խափանմիջոց ընտրված կալանքը վերացնելու այն գրավով կամ ավելի մեծ խափանմիջոցով փոխարինելու վերաբերյալ, ղեկավարվելով քրեական դատավորության ուղղված գրքի 132-135-հոդվածներով որոշեց պաշտպան Լուսինե Սահակյանի և Արմինե պաշտպան Արմինե Փանյանի միջնորդությունը մերժել, որոշման օրինակը տրամադրել միջնորդություն հարուցած անձանց և նրանց վստահորդին, պարզաբանելով, որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-րդ ժամկետում։ Քննարկելով
Պաշտպանել Մուշեղ Շուշանյանի եւ Արմինե Ֆանյանի միջնորդություն իրենց պաշտպանյած Տիգրան Մանուկյանի նկատան որպես խափամիջոց ընդրված գավանքը վերացնելու այն գրավով կամ այլ ավելի ուղիղ խափամիջոցով փոխարինելու վերաբերյալ ղեկավարելով քրեական դատարանության օրենսգրքի 102, 135 եւ 313-րդ հոդվածներով որոշեց պաշտպանել Մուշեղ Շուշանյանի եւ Արմինե Ֆանյանի միջնորդությունը մերժել որոշման օրինակը տրամադրել Միջնորդություն հարուցած անձանց եւ նրանց վստահորդների պարզաբանելով որ այն կարող է բողոքակվել Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-ը ժամկետում։ Եվ վերջապես քննարկելով պաշտպաներ Հարություն Բաղդասարյանի, Հրանտ Գևորգյանի, Իննեսա Պետրոսյանի, Արմինե Ֆանյանի միջնորդությունը իրենց պաշտպանյալ Արամ Մանուկյանի նկատմամբ որպես խափամիջոց ընտրված կալանքը վերացնելու այն գրավով կամ ավելի ուղիղ խափամիջոցով փոխարինելու վերաբերյալ ղեկավարվելով քրեական դատարանության օրենսգրքի 102, 135 եւ 313-րդ հոդվածներով դատանը որոշեց պաշտպաներ Հարություն Բաղդասարյանի, Հրանտ Գևորգյանի եւ Իննեսա Պետրոսյանի, Արմինե Ֆանյանի միջնորդությունը մերժել որոշման օրինակները տրամադրել միջնորդություն հարուցած անձանց եւ նրանց վստահորդին պարզաբանելով որ այն կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարան ստացման օրվանից 10-ը ժամկետում դատավոր Վարդանյան դատական նիստերի դահլիճում վերնշված որոշումների մեկական օրինակը տրամադրվում է պաշտպան Արմինե Ֆանյանին ու իրականացնում է բոլոր 11 ամբաստանյաների պաշտպանությունը մյուսներին չի տրամադրվում հաշվի առնելով որ ցուցադրաբար լքեցին դատական նիստերի դահլիճը հերթական դատական նիստը նշանակվեց 2018 թվականի մայիսի 18-ին ժամը 11-ին դատական նիստերի նույն դահլիճում դատան համապատասխան միջոցներ կձեռնարկի հերթական դատական նիստին ամբաստանյաների մասնակցությունը ապահովելու ուղղությամբ դատական նիստը հայտարարում են փակված տեսնելով նա Thank you.